Արգելի գործընկերներ, պետք է ես էլ ողջունեմ նախագիծը եւ ասեմ հիմա ես ավելի հանգիստ խղճով կքվերկեմ սահմանամերձ տարածքներում տնտեսական գործնեության մասին այն նախորդ նախագծին, որը ասես ուղղակի որևէ ֆինանսական աջակցություն չէր ցուցաբերում եղած համայնքներին, այլ ենթադրում էր, որ եթե գործնեություն ծավալեին, հիմա սա ուղղակի աջակցություն է եւ մեծ հաշվով պետք է աջակցենք բոլորով։ Բայց ես իմ դիտողությանը ուզում եմ վերադառնալ, որ եթե պարոն Տերտերյանը ասում է մենք չենք ազատում հարկ վճարելուց, այլ այդ հարկը փոխհատուցում է կառավարությունը, եթե նույնիսկ ֆորմալ ես ձեզ այդ համաձայնվեմ, էլ դուք փոխում եք հարկ վճարող սուբյեկտին, իսկ դա օրենքով է սահմանված, եթե դուք օրենքը փոխում եք, պիտի փոխեք օրենքով առնվազը, եթե սահմանադրական ակտ չի, կառավարության որոշմամբ չեք կարող դա, բայց դնեմ մի կողմ, ուզում եմ ասեմ ստեղ իրավագիտությունը եւ ֆորմալիզացնելը ձեր օգտին չի խոսի, այլ խոսի նախագծի բարեփոխման օգտին։ Երկրորդը, ես մի այսպես բան նկատեցի, որ քանի որ մեր գործընկերները բոլոր խմբակցություններից եղել են սահմանապահ այդ մեր գյուղերում, սահմանամերձ մեր գյուղերում, այսպես իրենց մաշկի վրա զգացել են այդ խնդիրները եւ այստեղ տարբեր առաջարկություններ են անում, սկսած ուսման վարձի ազատումից, անվճար սնունդից, չգիտեմ ամուսնության համար փոխհատուցումից եւ այլը։ Բայց վստահ եմ, եթե մի քանի օր էլ լինեիք առաջի գծում, երկու գիշեր էլ քնեիք բլինդաժներով, լրիվ ուրիշ առաջարկություններ կանեիք։ Հիմա չպետք է մենք մի ծայրահեղությունից անցնենք մեկ այլ ծայրահեղություն։ Այս առաջարկությունները ես կարծում եմ նաեւ կառավարությունը, որ քննարկի, պետք է տեսնի։ Այս մարտական հերթապահություն կրող մեր զինի ծառայողները, նրանց ընտանիքի անդամները, այս առավելություններից, այս սոցիալական արտոնություններից օգտվում են, որ մենք հիմա դա ուզում ենք այդ սահմանապահ գյուղերի բնակիչներին տալ։ Չի կարելի, չէ, եթե այդպես է, ուրեմն թող իրենք էլ գնան ծառայեն, օգտվեն այդ արտոնություններից։ Այսինքն, որպեսզի ականջի համար հաճելի լինի, մենք էստեղ հնչեցնում ենք, բայց պետք է ռեալ հասկանանք, որ այդ արտոնությունները, ինչը նախատեսված է զինծառայողների, նրանց սոցիալական, նրանց ընտանիքների սոցիալական ապահովության մասին օրենքով, չի կարող ավելի շատ լինել, քան թե զինծառայողների համար։ Եվ էստեղ մեր ախորժակը եւ մեր ցանկությունները մենք պետք է մի քիչ համադրելի դարձնենք։ Երկրորդ խնդիրը, որը ես ուզում էի այստեղ բարձրաձայնել, գիտեք, ինչի կառավարությունը սահմանապահ կամ սահմանամերձ այս տարբերակումը չի դնում։ Գիտեք, որտեղ խիստ պայմանական է, որն է սահմանապահ, որն է սահմանամերձ, նայես թե ինչ զինատեսակից են խոցում։ Եթե ասենք ինքնաձիգով են կրակում այդ գյուղերի վրա, դա մի հեռավորություն է, եթե ասենք դեշեկայա կամ զենիթա հրթիռային միջոցները, երկրորդն է, ուրեմն դրանք բոլորն էլ սահմանապահ են, եթե այսպես նայենք։ Դրա համար այստեղ ուզում եք անունը փոխեք, բայց որ տարբերակումներ դնեք, այսօր կրակել են միջին կալիբրի զինատեսակներից, վաղը հրթիռահրետանային միջոցներով կկրակեն եւ այս սահմանապահ ու սահմանամերձը կդառնա նույնը։ Հետևաբար մի հասկացությունը ավելի ճիշտ եւ կիրառելի է։ Ընդհանուր առմամբ կողմ եմ այս նախագծին, գտնում եմ, որ քանի որ նաև ըստ էության հաշվարկված է, թե բյուջեի վրա ինչ է նստելու, կոչ եմ անում միանալ բոլոր այն մեր գործընկերների առաջարկություններին, որ փաստացի օգնության ծավալը սահմանենք օրենքի տեքստով։ Քաղաքացուն, համայնքին ինչով ենք օգնում, սահմանենք օրենքի տեքստով։ Կառավարության վստահելու չվստահելու հարց չի, դա օրենքով կարգավորման առարկա է, այդ հարաբերությունները պետք է կարգավորվեն օրենքով։ Շնորհակալություն։